Мы уже устали, очень устали. Положение такое, как не знаю, как бомжи. Бомжи, наверное, лучше нас живут, чем мы. Уже невозможно. Մենք հիմա որտեղ ենք գտնվում։ Մենք հիմա Բագրատաշյանի հանցակետում ենք, արդեն էլ տեղ չունենք, հնար չունենք, հող չունենք էլ արդեն։ Ապրելու հնարավորություն չկա։ Ջրից հետ են որ ասում են ջուրը, ինչա պետք է առնացվի, որ մեռնում ենք արդեն, էլ վիճակ չի, ես վիճակն եմ։ Դիմակի գումար են չունենք որ արդեն։ Խսա, չես ասում։ Տոմշկա, ապրուշկա, կյանք չկա։ Ես ինչ ասա։ Հենա խնդրեմ, միակնեք դուք ժողովրդի ինչ վիճակի մեջ են։ Միթե սովի չկա։ Ինչ եմ մտածում ես կառավարությունները։ Որտեղ ունենք մնալու։ Ոչ են ուտելու բան։ Ստասած ո՞մա 67 տարեկան արդեն։ Ես ինչ օր ենք ցել ինձ։ Սովաս, ծարա, մեկ-մեկ խոմում։ Ախպես գոնե ասեք փող ուղղ։ Հա։ Ոչ մի տոկնություն, ոչ մի գործուսլուգա։ Դուք ոչինչ չունեք ասելու։ Ես եմ իրանք այդ համամիտ։ Ինչ ասաս, եթե ինձ սոված ծառա փողերը բրցե։ Ես դեռ չեմ հիշում, փափեցա փափան ես։ Այսենց վիճակա։ Նստած։ Նստել ենք փարկ ասուն, սպասում ենք թախտին, թե եպեն բացելու բախտի դռները, հետանք տուն հասնենք։ Նստադուլ ենք հայտարարում բոլորս, 86 հոգի, ոչ մի տեղներից չենք շարժվելու։ Պետականորեն թող բացեն սահմանը մեզի, հումանիտարնի, միջանց բացեն, գնանք հասնենք տուն։ Շեր, ծերեք ստենք մնանք, ստեք քնելու ենք, ստեք հաց ուտենք, ու ոչ մի տեղը չենք եթալու ստեղից։ Դուք չունեք ոչ ինչ ասելու։ Ահա, ոչ կա, նստենք, սպասենք, տեսնենք, երբ բացի, որ եք անգեսի իր վիճակից դուրս կա։ Երեխեք ընդեղ, տուն տեղ ընդեղ, մնանք ասենք մերը։ Ասլան ջան, դուք բան չունեք ասելու։ Ով չունի, սարսելուն ենք ասելու, ախպեր, այսօր ավակ բերենք են, որ գոնե մեր ճանապար բացեն, հետանք ասենք մեր տները։ Եթե մի նման եկերեք նստենք ըստեր տուն ենք ուզում գնալ։ Ասպարտ բավարմություն խնդրեմ։ Ընդամենը ուզում ենք նաև տուն ճանապարհեն ու վերջ, մենք ուրիշ բան չենք ուզում։ Չունենք, էլ գումարել չունենք, մնացել ենք ջրի կոֆե հույսին։ Թող մեր բոլոր բոլոր իշխանությունները թող բանակցեն Ռուսաստանի, Վրաստանի իշխանության հետ եւ մեզի ճանապարհ բացեն, որպեսզի մենք հասնենք մեր անչափահաս երեխաներին, մեր ընտանիքներին։ Мы с 30 июля, наша группа здесь. Мы обращались во все станции, собирали митинги, просили. Но нас так получается никто не слышит. Мы от безысходности собрались здесь уже довольно решительным действием. Я не знаю, если нужна будет голодовка, мы все единогласно будем это все соблюдать. Потому что всему есть предел, даже нашему терпению. Под этим палящим солнцем у всех хронические какие-то заболевания. Вот. И мы терпим с надеждой, чтобы нас услышали, увидели и, в общем-то, нам помогли. Հիշեցնեմ, որ գտնվում ենք Բագրատաշյանի անցակետում ամսի 30-ից եւ ոչ մի հուսադրող պատասխան չունենք, չենք ստացել ոչ ոքից, հուսադրող ոչ մի պատասխան չկա, ուղղակի փափուկ բարձեր ու չայ ու վերջ։ Դուք չունեք ոչինչ ասելու։ Ասելու շատ բան կա, խոսանք սենատով, որ Ռուսաստանի պաշտպան մենակ մտածի, կրկին անգամ, կրկին անգամ զանգ տա, ասում են կախված է Վրաստանից, բայց ինչ չի թվում։ Այսօր ես պետք է փորձեմ հասնեմ Վրաստան, գնամ Վրաստան չեմ թվում։ Ուրեմն փորձեմ, տեսնեմ։ Հենց անգամ սպասում ստրայի Ռուսաստանի Ֆեդերացիայի պաշտպանի,
Կրկին անգամ նորից զանգ տան, փորձեն Վրաստան կառավարության ներկայացուցիչները ուղղեն այս հարցը, մեղք են ես ժողովրդը։ Մենք ներկայացուցիչ գտնվում ենք Բագրատեշենի դամորնի պոստում, որը արդեն 22 օրը մենք գտնում ենք սա ժողովրդի վիճակը ահավոր է, ոնց տեսնում եք բոլորը մեքենաների կողը արևիտակ ազյաների տակ նստած, ոչ մի օգնություն չի տալի, ոչ մի օգնություն ցույց չի տալի, ումը դիմել ենք բոլորը ապարտյուն է անցնում, ոչ մի գոշիման չի ասում, մինչև երբ պտիսես շարնակի, որ ես հարցը լուծվի, թե երբ կլուծեն ես հարցը մեզ է անհատ, դեսպանատունը մեզ կոնկրետին պատասխան չի տալի, արդեն 22 օրը փափուկ բարձր մեկ գլխի տակը դնելով այսօր վաղը միսօր, այսինքն ժողովուրդը սպասում են ստե։ Դուք ոչինչ չունեք ասել։ Ես չոս կազած, պրոսիմ, շտոբ ատրիլի դարոգը, շտոբ դայեխնի ձենիք զակոնչիրս, լյուծի մեզ ձենիք, դաժեն աբիլե ձենիք մի աստավոս, так что, как у всех, так и у меня.